ստեղծագործության սքանչելիքները, օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, Տեր իմ Աստված, անչափ մեծ ես, գովաբանությամբ ու մեծափառությամբ զգեստավորվեցիր, լույսը կրեցիր ինչպես վերարկու, երկինքը փռեցիր վրանի պես, քո վերնահարկը հաստատեցիր ջրերի վրա, երթևեկում է նա ամպերի մեջ և շրջում հողմերի թևերին, նա քամիները հրեշտակներ դարձրեց իրեն և կիզիչ հուրը սպասավորներ, երկիրը հաստատեց իր հիմերի վրա, որ հավիտյան չսասանվի, խոր ծովերն ասես նրա զգեցած վերարկուն լինեն, ջրերը կանգնած են լեռների վրա, նրանք պիտի փախչեն քո սաստից և քո որոտի ձայնից պիտի սարսափեն, լեռները պիտի ելնեն ու դաշտերը իջնեն այնտեղ, ուր դու հաստատեցիր դրանք, սահման դրիր, որպեսզի չանցնեն և չողողեն երկիրը նորից, աղբյուրները դեպի ձորերը ուղղեցիր և ջրերը լեռների միջով պիտի հոսեն հագեցնելու ծարավը բոլոր գազանների ու վայրի էշերի, այնտեղ երկնքի թռչունները բույն պիտի դնեն և ժայռերի միջից ձայն պիտի տան, նա ջուր պիտի խմեցնի լեռներին իր շտեմարաններից, նրա գործերի պտուղներով պիտի երկիրը լցվի, մարդկանց կարիքների համար լեռներում խոտ աճեցրիր ու բանջար և հողից հաց հանեցիր, գինին ուրախացնում է մարդուն, յուղը զվարթացնում և հացը ամրացնում է մարդու սիրտը, թող հագենան Տիրոջ ծառաներն ու մայրիները Լիբանանի, որ դու տնկեցիր, այնտեղ երկնքի թռչունները ձագ կհանեն և արագիլի բույնը նրանց ապաստան կլինի, բարձր լեռները եղջերուների համար են, իսկ ժայռերը ապաստան են նապաստակների համար, դու հաստատեցիր լուսինը ժամանակը չափելու համար, արեգակն իմացավ պահն իր մայրամուտի, դու խավարը ստեղծեցիր ու գիշեր եղավ, որի մեջ շրջում են բոլոր գազանները անտառի, առյուծների կորյունները մռնչում են ու հոշոտում, Աստծուց իրենց ուտելիքը խնդրելով, արևածագին նրանք հավաքվում են և հանգչում իրենց որջերում, մարդ մինչև երեկո գնում է իր գործին ու վաստակին իր ձեռքերի, որքան մեծ են գործերը քո Տեր, ամեն ինչ իմաստությամբ ստեղծեցիր դու և աշխարհը լցվեց քո ստեղծվածներով, ահա ծովը մեծ և լայնատարած, որի մեջ վխտացող կենդանիներին թիվ չկա, այնտեղ կան մեծամեծ ու փոքր գազաններ, այնտեղ նաև նավերն են լողում, այնտեղ է վիշապը, որ դու ստեղծեցիր, որ խաղ ունի ծովի հետ, բոլորը քեզ են սպասում, որ նրանց ուտելիքը ժամանակին տաս, տալիս ես նրանց ու նրանք կերակրվում են, բացում ես ձեռքդ և քո հաճությամբ սնում բոլորին, երբ շրջում ես երեսդ նրանցից, խռովվում են նրանք, երբ նրանցից հանում ես նրանց շունչը, սպառվում և հող են դառնում, ուղարկում ես քո շունչը և վերստեղծում նրանց ու նորոգում երեսը երկրի, թող Տիրոջ փառքը հավիտյան լինի, և Տերն ուրախանա իր արարածներով, նա նայում է երկրին ու դող պատճառում նրան, մերձենում լեռներին և նրանք ծուխ են արձակում,
պիտի օրհնեմ Տիրոջն իմ կյանքում, Սաղմոս պիտի երգեմ իմ Աստծուն, քանի դեռ կամ, օրհնությունն իմ քաղցր կլինի նրան, և ես կուրախանամ Տիրոջով, թող մեղավորները պակասեն աշխարհից, և ամբարիշտներ թող չգտնվեն նրա մեջ, հոգիդ իմ օրհնիր Տիրոջը, ալելույա։